Հայաստանում նոր կորոնավիրուսի առաջին դեպքը հաստատվեց մարտի 1-ին, առաջին իսկ րոպեներից գործադիրը սկսեց աշխատանքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Լուսադեմին հայտարարեց, որ պացիենտը փետրվարի 28-ին Թեհրանից Երևան վերադարձած Հայաստանի 29-ամյա քաղաքացի է։ Նա իրեն լավ է զգում, ջերմություն չունի, այսինքն բուժման կարիք ևս։ Այս հայտարարությանը հաջորդեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստի որոշումը չեղարկել մարտի 1-ի երթը։ Իր ուղիղ եթերի ընթացքում Փաշինյանը հայտնեց, որ մեկուսացվել է 31 քաղաքացի, նրանք տեղափոխվել են Ծաղկաձորի Golden Palace հյուրանոց։ Մենք ազդակներ ենք ստանում, որ Ծաղկաձորի հյուրանոցներում համարներ պատվիրած մարդիկ հրաժարվում են պատվերներից, իսկ ոմանք լքում են Ծաղկաձորը։ Ես ուզում եմ ուղղակի վստահորեն հավաստիացնել, որ որևէ այդպիսի գործողության անհրաժեշտություն չկա։ Հանրության շրջանում խուճապը մեղմելու բեռը ևս գործադիրի ղեկավարն իր վրա վերցրեց։ Նիկոլ Փաշինյանը շրջեց Երևանում, այցելեց մի քանի տեղատուն։ Այցերը, սակայն, ընդհատվում էին սելֆիներով։ Ասում են քաղաքում խուճապ է, հիմա նկարվում են։ Խուճապ չկա, չկա։ Չեք վախենում կորոնավիրուսից։ Բայց սպասում եմ, որ հիմա դեղատանը լիքը մարդ քալնելու։ Առավոտյան կար։ Կար։ Այո։ Բարև ձեզ, լավ եք։ Ձերով չենք բարևում։ Ծաղկաձորում առկա անհանգստությունը մեղմելու համար գործադիրի անդամները գնացին զբոսաշրջային կենտրոն։ Բարև Ժողովուրդ ջան։ Այն որ ասում եմ, ես մենակ չեմ։ Բարև ձեզ։ Ամեն ինչ շատ լավ է, կյանքը երում է։ Սրանով ուզում ենք ցույց տանք, որ կյանքը իր հունով շարունակվում է։ Մեր խնդիրն է, որ մենք այս իրավիճակին վերաբերվենք մաքսիմալ ինչքան հնարավոր է հանդարտ։ Վարչապետը հրապարակեց մեկ այլ տեսանյութ, վստահեցնելով, որ կորոնավիրուսի պատճառով մեկուսացված քաղաքացիները ապահովված են ամեն ինչով ներառյալ սնունդը։ Դա երեկ էր, իսկ այսօր տեղի ունեցավ կորոնավիրուսի տարածումը կանխարգելող աշխատանքները համակարգող հանձնաժողովի նիստը, որոշում է կայացվել ժամանակավորապես վերականգնել Իրանի հետ վիզային ռեժիմը։ Մենք կսկսենք Իրանի հետ ժամանակավորապես վիզային ռեժիմը վերականգնելու գործընթացը եւ 5 օրվա մեջ այդ գործընթացը վիզային ռեժիմը կվերականգնվի։ Աշխատանքային խմբի կոչն է, խնդրանքն է մեր հայրենակիցներին սահմանափակել հնարավորինս ուղևորությունները Իտալիայի ուղությամբ եւ նաեւ սահմանափակել ուղևորությունները հնարավորինս Թուրքիայի ուղությամբ։ Գևորգ Թոսունյան, Լուրեր։